առաջ, եւ դրանք այսօր կիրառվում են Հայաստանում ում ձեռքով, այդ թվում եւ գլխավոր դատախազի ձեռքով։ Եւ մնացած այն արդեն հարյուրավոր երևի կատարողների կողմից, հիշեք, եւ պատերազմի զոհերի, եւ այս բոլոր սպանությունների եւ անկարգությունների, այս տուժածների արյունն ու մեղքը եւ ցավը ձեր վզին է ու ձեր ձեռքերին է։ Դուք չեք կարողանալու դրանից ազատվեք։ Պատահական չէ, որ ես ձեզ բոլորիդ ցանկանում եմ երկար կյանք։ Երկար կյանք, որ դուք ի վերջո հասկանաք, թե ձեր առօրյա այդ հակաիրավական գործողություններով